Շնորհակալություն։ Շատ կարևոր նախագիծ ենք քննարկում, հարգելի գործընկերներ։ Խոսում ենք 4-րդ իշխանության դրակայացման եւ այն խաղի կանոնների մասին, որոնք պիտի լինեն եւ որոնցով պիտի ուղղորդվեն։ Շատ խոսվեց քաղաքականացված մամուլի եւ լրատվության մասին, իրականում ամբողջ աշխարհում այդպես եւ այստեղ շատ բան չենք կարող անենք, բայց պետությունը պիտի սահմանի այն նորմերը, որ թեկուզ ունենալով քաղաքական ուղղվածություններ, լրատվական կայքերը, հեռուստաընկերությունները անպայմանորեն պահպանեն համաչափությունը, անպայմանորեն պահպանեն օբյեկտիվությունը եւ տեղեկատվության հստակությունը, իսկությունը։ Եվ այստեղ է ամենակարևոր հարցը, որին ես ցանկանում եմ անդրադառնալ, ինչի մասին նաև հարցը տվեցի, պարոն Թևոսյան, խոսքը այս օրենքի մասին չէ։ Իհարկե այստեղ շատ կարևոր է, որ ես ամենը կա, բայց հաջորդ քայլով ես կարծում եմ պետք է պատասխանատվության ինստիտուտը մենք փորձենք ավելի զարգացնել, որպեսզի իրոք այն միսու արյուն ստանա, իրոք այն գործի, որովհետև ես կրկնում եմ, հիմիկվա գործող իրավակարգավորումներով շատ խրթին է եւ հաճախ աննպատակ եւ անիմաստ մտնել այդ դատական քաշքշուկների մեջ, որովհետեւ դրա արդյունքը չի լինելու այն, ինչ դու ուզելու ես։ Դա 2 տարի հետո կամ տարի ու կես հետո ինչ որ մի կայք կհերքի, ինչ որ մի բան, որ քո մասին հրապարակել էր կամ եւ այդքանով կսահմանափակվի ամեն ինչ, սա կարծում եմ իրավաչափ չէ եւ մեզնից ոչ ոք այսօր ապահովագրված չէ, որ իր նկատմամբ նման մեդիա արշավ ինչ որ մի պահի չի սկսվի։ Լուսավոր Հայաստանը շատ է հայտնվել նման գրողների տիրույթում եւ դրա համար ես կարեւորում եմ, որ մենք անցնենք հաջորդ այս պատասխանատվության ինստիտուտի զարգացման քայլին, որը անչափ կարեւոր է 4-րդ իշխանության կայացման համար, եթե 4-րդ իշխանությունը իրոք պիտի պատասխանատու ոլորտ լինի, ինչպես երկրի մնացած բոլոր իշխանության ճյուղերը, արդարադատության համակարգից իշխանության ճյուղից դատական, կառավարի գործադիր եւ օրենսդիրի հետ համահունչ, պիտի նաեւ 4-րդ իշխանությունը իր վրա զգա այդ պատասխանատվությունը։ Եվ այդ պատասխանատվությունը պիտի լինի նաեւ օրենքի համապատասխան մեխանիզմներով, որտեղ առանց պատասխանատվության մենք չենք ունենա ուղղակի օրենքի ճիշտ պատճառ կիրառում։ Հաջորդ հարցը, որին ցանկանում եմ անդրադառնալ, հանրային հերարցակողի խորհրդի մասին է, որի անդամները մրցութային կարգով, բայց նշանակում է վարչապետը։ Ի վերջո մենք խորհրդանական երկիր ենք եւ խորհրդանը ներկայացում է հանրության ավելի շատ շերտեր, քան վարչապետը։ Եվ կարծում եմ ճիշտ կլիներ այս ընտրության process-ը կազմակերպել ազգային ժողովում կամ գոնե ազգային ժողովի կողմից ձևավորվող մրցութային հանձնաժողովի ընտրության կարգով, որպեսզի այս կարևոր գործում ավելի ներառական լինենք եւ ավելի հասարակության ավելի շատ շերտեր ներկայացնող անձինք կարողանան այս process-ներին մասնակցել, որպեսզի կրկին մենք չունենանք մի կողմից, մի կենտրոնից, մի քաղաքական դրդապատճառներով ուղղորդված նշանակումներ եւ մոտեցումներ։ Շնորհակալ եմ, թերևս այսքան։